Arzaganc. Մեծագ պարոն վարչապետ, ուզում եմ նշել, որ մեր ընտանիքը միշտ պատրաստ է եղել մասնակցել եւ մասնակցել է պատերազմներին։ Իմ երկու պապերը մասնակցել են պատերազմին, իմ հայրը կամավոր իր բազմազավակ ընտանիքը թողնելով մասնակցել է 90-ականների պատերազմին եւ վերջինն է դուս եկել Արտվաշենից, դա բոլորը գիտեն։ Վերջի պատերազմի ընթացքում էլ մեր ընտանիքը ներգրավված է եղել երկրի պաշտպանությանը, իմ հարազատ քրոջ ամուսինը մասնակցել է ամենաթեժ մարտերին, իմ մյուս քրոջ որդին է մասնակցել թեժ մարտական գործողություններին, եւ ես սա ընտանիքի մեջից գիտեմ, թե ինչ է նշանակում ունենալ ընտանիքի անդամ սահմանում, եւ ես սա ասում եմ ոչ միայն զոհվածների ընտանիքները այցելելով եւ նրանց ցավը տեսնելով, այլ տեսել եմ, թե ինչպես է օրինակ արտասվում իմ քույրը, երբ իր ամուսնուն օրինակ մի շաբաթ չի կարողում զանգահարել։ Պարոն վարչապետ, մենք տեսել ենք, եւ որ դուք եք ամենաթեժ մարտական գործողություններին ձեր որդուն ուղարկել սահման, եւ շատերը կշահարկեցին, դա շատերը մինչեւ այսօր չեն հավատում։ Ես անձամբ գիտեմ ու մի քանի տեղից գիտեմ, որ Աշոտը մասնակցել է ամենաթեժ մարտերին եւ իր կողքում կանգնած զինծառայողը մահացել է, զոհվել է, ընկել է հանուն հայրենիքի մղվող պայքարում, եւ նրա փոխարեն կարող է շատ հանգիստ լինել ձեր որդին։ Ամփոփելով այս ու նաև այսօր էլ ինձ շատերը զանգում եւ գրում են, ովքեր վերջի պատերազմի մասնակից են կամ այլ պատերազմների մասնակից են եւ ցանկություն են հայտնում մեկտեղ առաջնագից, նաեւ ինֆորմացիաներ են գալիս, որ շատ կամավորներ գնում են եւ զենք են պահանջում, որպեսզի պաշտպանեն իրենց հայրենիքը։ Խեմը սա ասում ընդգծելու համար, որ կամքը մեր ժողովրդի եւ մեր հայրենակիցների մոտ կա, վճռականությունը կա, եւ մենք պատրաստ ենք եւ պատմությունն էլ է ցույց տվել, որ մենք պատրաստ ենք պայքարելու եւ զոհվելու հանուն հայրենիքի։ Ուզում եմ ամփոփելով ընդգծեմ ու նաեւ գանք այսպիսի եզրահանգման։ Մենք հիմա պատրաստվում ենք գնալ խաղաղության եւ գնում ենք խաղաղության օրակարգով, միևնույն ժամանակ գիտակցելով, որ մենք միջև այն պահը, որ ցանկացած հայ պատրաստ չլինի իր երկրի համար զոհվելու եւ իր երկրի պաշտպանության համար կանգնելու, մենք չենք կարող ունենալ ազատ եւ երջանիկ Հայաստան։ Սա ինքն է։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան։ Ես իրականում ինչ որ ասում եմ, ճիշտ ասի ես եւ դուք, բայց նկատի չունեի, որ եկեք մասնավորեցնեք մեր տնից ով մասնակցել, իհարկե ինչ որ ասցիք փաստ է, բայց ես հիմա գիտեք խոսում ենք էլի շատ կարևորը։ Ես ուզում եմ մի փաստի վրա մի հայտարարություն անել, մի հանգամանքի վրա ուշադրություն հրավիրել, որ ենթադրում եմ հերթական մեծ սկանդալի առիթա դառնալու, բայց ես չեմ խորշելու դա ասել։ 2020 թվականի պատերազմից հետո ինձ և ուղիղ, և անմիջական, հրապարակային հազարավոր հարցեր են հնչել, հազարավոր, բայց ինչ ես արել պատերազմը կանգնեցնելու համար։ Ոչ մեկը չի հարցրել, իսկ որևէ բան արել ես պատերազմը հաղթելու համար։ Որևէ մեկը, հասկանում եք, ես անընդհատ դրա մասին եմ ու սպասում եմ, էլի սպասում է անընդհատ։ Եվ մեկը կասի, լավ, դու վարչապետ ես, չէ՞, երկրի ղեկավար ես, ուր գնում ես, բա ինչ ես արել կանգնեցնելու համար, բա Շուշին կտայես, թե չպտի տայես, Շուշին հայկականներ մնալու, թե հայկական չէր մնալու, բա էս բանը մի անգամ լսել եք, ես չեմ հիշում։ Մեկը, բոլորը հարցրել են, թե ինչ ես արել պատերազմը օր առաջ կանգնեցնելու համար, իմանալով պատերազմը կանգնեցնելու գինը, քաղաքական գինը, բայց նույնիսկ այդ ոչ մեկ Հայաստանի Հանրապետությունում 20-44-օրյա պատերազմից հետո ոչ մի հարց, ոչ մի ֆորմատով, ոչ հրապարակային, որ ոչ հրապարակային չի հնչել, բա որևէ բան արել ես, որ պատերազմում պաշտպանության բանակը օրինակ հաղթի, արել ես որևէ բան։ Սա ինչի մասին ա մտածում, ինչի մասին ա խոսում, որ այս իմ ու ձեր այդ հարցու պատասխանը ամենևին էլ իզուր չի, իզուր չէր։
Սա խոսում է, սա ցույց է տալիս մեր հարաբերությունը, ինքնիշխանություն, պետականություն, անկախություն ունենալու կամքի հետ, ինչը չի նշանակում, որ մենք մոլագար ֆանատիկոս պետի բան լինենք, հայրենիքի համար բան անենք, զոհվենք կամ ինքնասպանություն գործենք, ոչ, դրա մասին չի, բայց այս փաստը ինձ այս պատերազմից հետո տանջող ամենածանր փաստերից մեկն է, որ ոչ մեկ չի հարցրել, բա մի բան արել ես, որ հաղթանակը լինի եւ ոչ թե պարտություն։ Միայն ինչի, բա այնտեղ ինչի չէ, այդ օրը բա կանգնացնելու շանս ա եղեք, եղել ա թե չեղեք, կանգնացրել եք թե չեք կանգնացրել, փորձել եք թե չեք փորձել։ Ես սրա մասին եմ ասում։ Ու սա, այս մտածողությունը բերում է կոնկրետ հետևանքների այդ ձեր ասած զինվորի ճակատագրի մասով։ Որովհետև բոլորը իմացել են, որ ինչ որ մի պայ պատերազմ առնելու, ասել են, դե կլինի կկանգնացնենք, ո՞նց։ Ո՞նց պետք է կանգնացնես։ Եթե դու այդ կամքը չունես եւ այդ կամքը ապահովող ինստիտուտ չես կառուցել, մեկը կարա բացատրի, ո՞նց պետք է կանգնացնես պատերազմը կամ կանխի պատերազմը կամ հասնի խաղաղության։ Հովիկ Աղազարյան, համեցեք։ Համոզված եմ այդ հարցը, չի էլ հնչելու այդ հարցը։ Բա մի բան արել եք, որ հաղթանակ, հնարավոր հաղթանակ լինի։ Համեցեք, պարոն Աղազարյան։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, ես էլ երկու հարց ունեմ։ Առաջինը, խորապես համոզված եմ, որ մեր արտաքին քաղաքականությունը իր համապարփակ բովանդակությունը